Բարի լույս սիրելիներ, շաբաթ օր է, Արաբոթյան, մի մասը դաշխատում եք, մի մասը ոչ, մի մասը որվա ընթացքում անելիք ունի, մյուսը ոչ, բայց դա կարևոր չէ, որովհետև մեր անելիքները միայն աշխատանքով չէ պայմանավորված, մեր անելիքները պայմանավորված են նաև մեր տանը լինելով, ինչու, որովհետև քրիստոնյան միշտ անելիք ունի, այնպես չի, որ չունենք մենք անելիքներ, բայց մեր անելիքների մասին չէ խոսքը, խոսքը այսօր սիրելիներ այն զգացողության մասին է, որ շատ դեպքերում մենք ասում ենք, թե Աստված չի պատժում, Աստված ինչու չի պատժում այսինչ մեկին, որ այդքան սխալ է գործում, երբեմն ասում ենք, թե Աստված չի տեսնում, որևէ ժամ կա հատուկ, այդ ժամին Աստված չի տեսնում, այդ ժամին ամեն ինչ կարելի անել, իհարկե սա կատակ, սիրելիներ, Աստված ամենատես է, եվ որևիցե մեկը թող չկարծի, որ ինքը ավելի արդար դատավոր է, քան Աստված. Ինչքան մարդիկ կան, ինչքան երևույթներ կան կյանքում, որ մենք դուրս ենք գալիս փողոց ու նայվում ու ջղայնանում ենք. Եղել է դեպքեր, երբ դուք փողոցով քայլեք ու տեսնեք մարդկանց, որոնք անիրավության մեջ են և ասեք, հլը տես է, Աստված այս տեսակներին չի պատժում, Աստված այս տեսակներին թողնում է, այն լավերին տանում է. Եղել է, եղել է, ինչու՞ չէ. Հետո կան դեպքեր, երբ օրինակ ինչ-որ մեկը անիրավություն է գործում մեր անձի նկատմամբ և մենք սեզ նստած ասում ենք, որ Տեր Աստված, ինչի չպատժեցիր իրան, ինչը որ քո ծառային մեր նկատմամբ անիրավություն գործեց։ Ամեն դեպքում սիրելիներ, մենք մոռանում ենք, որ մենք բոլորս ենք անիրավ Աստծո առջև։ Եվ եթե Տերը սկսի միայն արդարության տալ, ույ, մեզ փրկություն չկա, բրծում չկա։ Դրա համար Տերն էլ համբերատար է, Տերն էլ զուսպ է, Տերն էլ սպասում է, որպեսզի յուրաքանչյուր մեղավոր կարողանա գտնել իր ճանապարհը, և սպասում է, որ յուրաքանչյուր մեր նման կարծեցյալ արդար կարողանա այդ մեղավորին օգնել այդ ճանապարհը գտնելու, որովհետև մի հոգու եթե օգնում ես դու շտկվելու, դու ինքդ քո փրկության ճանապարհի հարցն ես լուծում։ Բայց սիրելիներ, այս ամեն ինչով հանդերձ Երեմիա մարգարեն այսօր շատ գեղեցիկ մարգարեություն է տալիս մեզ, որ մխիթարություն է, հույս է, վստահություն է և նաև գիտակցություն է։ Երեմիայի մարգարեության 16-րդ գլխի 16-րդ համարը, ասում է հետևյալը։ Ահավասիկ ես կուղարգեմ բազում ձգնորսների, ասում է Տերը, և նրանք կորսան նրանց, այնուհետև կուղարգեմ բազում որսորդների, և նրանք կորսան նրանց բոլոր լեռների վրա, բոլոր բլուրների վրա ու ժայռերի ձերբերից։ Իմ աչքը նրանց բոլոր ճանապարհներին է, նրանք իմ տեսողությունից չեն թաքնվել, ոչ էլ նրանց անիրավություններն են ծածկվել իմ աչքերի առաջ։ Ես նախ նրանց կրկնակի կհատուցեմ իրենց անիրավությունների դիմաց, նաև նրանց մեղքերի դիմաց, որոնցով պղձեցին իմ երկիրը, իրենց կուրքերի մեռելոտիներով և իրենց անօրինություններով լցրին իմ ժառանգությունը։ Տիրոջ աշկը բոլորի վրա է, սիրելիներ, և այն մարդիկ, ովքեր փորձում են պղձել տիրոջ երկիրը կամ փչացնել տիրոջ ժառանգությունը, անպատասխան չեն մնալու։ Խնդրում եմ ձեզ, այսօրվա նախաճաշով միշտ ապեք դատել մյուսներին, թողեք այդ դատը տիրոջը, տիրոջ դատը շատ խիստ է, և հավատացեք, եթե ինքն է դատում, անդառնալի այդ դատը։ Բայց քանի Տերը ժամանակ է տվել փրկվելու, մաքրվելու, եկեք մենք էլ ինչ-որ ձևով ժամանակ տանք, ինչքան հնարավոր է, և հետո նոր անցնենք մյուս փուլերին, տիրոջ աչքը ամենատես է, և որևիցե մեկը թող չհամարձակվի կարծել, որ ինքը կթաքնվի տիրոջից, երբ պղձում է երկիրը, երբ փչացնում է այդ երկրի մշակույթը, երբ փչացնում է այդ երկրի նիստուկացը, այդ երկրի ժողովրդի մենտալիտետը, մտածողությունը, գիտակցությունը, բրձում չունեն, ես չեմ դատելու, մյուսը չի դատելու, Աստված ամենամեծ դատավորն է։ Եվ այսօր սիրելիներ, հիշեք, Աստված է մեր դատավորը, մենք որևիցե մեկից չենք վախենում, և Տերը մեզ զորացնում է, որպեսզի կարողանանք պահել մեր արժեքները, որպեսզի դատաստանի ժամանակ չկանգնենք այդ ահավորության առջև։ Իսկ այսօր ձեզ բարի երթ, բարի ընթացք օրվա ելևէջումների մեջ, փորձությունների մեջ ու դժվարությունների մեջ։ Խոհեմ եղեք, իմաստուն եղեք և լցվեք Տիրոջ շնորհներով օրը օրհնության անցկացնելու համար։ Աստված օրհնեցեք։